Դեմքով ծանոթ եմ Տաշիրի մեր Հիսուսով քուր եղբայրներին, բայց ինչպես Պողոս առաքյալը Հռոմեացի 5-րդ գլխում 5-րդ խոսքում ասում է, եւ Աստծո սերը սփռված է մեր սրտերի մեջ սուրբ, եւ նաեւ Հովհաննես Ավետարանիչը առաջի գլխում այդպես է խոսում, ասում է նրանք, որ հավատացին նրա անվանը, Աստված տվավ նրանց իշխանություն, որ Աստծո որդիներ լինելու։ Այսինքն եղբայրներ քուրեր, անկախ այդ բանից, թե մենք մեր դեմքով իրար ճանաչում ենք, թե չենք ճանաչում, մեզ տրված է իշխանություն, որ մենք Աստծո որդիներ լինելու։ Դու Աստված մեզ օրհնի, ես այնպես մի հատ խոսք իմ սրտին միշտ ասում եմ, ցավալի չէ, որ մենք հանգարտ այս երկրի վրա հնարավորություն չլինի տեսնենք եւ հնարավոր չէ բոլոր մեր քուր եղբայրներին հանդիպելու, բայց հուսում եմ, որ երբ Աստված գա իր ժողովրդի հետևից, մեր հետևից, իր արքայության մեջ Հայր Աստծո, Հիսուս Քրիստոսի եւ բոլոր այն սուրբերի հետ մենք միասին կլինենք եւ հոգու մեջ կլինենք եւ մենք բոլորս էլ իրար տեսնենք, իրար ճանաչենք։ Թող Աստծո անունը փառավորվի, եղբայրներ քուրեր։ Ուրեմն ես եղբայրները ինձ ասեցին, որ ես վկա եմ, ինչ որ այս օրերի մեջ Աստված ինձ հետ կատարվավ եւ Աստծո ձեռքը ես տեսա, ես այս ամեն բաների մեջ մի բարի բան չունեմ, որ ես էդի վերագրեմ ինձ, ինչ որ իմ կյանքում պատահեց, եղբայրներ քուրեր, դա մեր Աստծո սերն է։ Եվ էդի դրա մի փոքր նշումն է, որովհետև ինքը մեզ ինձ սիրել է այն ժամանակ, երբ որ ես մեղավոր եմ եղել։ Քրիստոս ինձ համար, իմ մեղքերի համար, մեր բոլորի մեղքերի ու անօրենությունների համար, ինքը խաչվել է։ Եվ ինքը եղբայրներ քուրեր, սա ես չեմ ասում որպես այնց անգիր սովորած, ես այդ հանդիման մեջ տեսա, նկատեցի, ապրեցի այդ սերը, որ Քրիստոս ունի մեզ մեղավորներից վրա։ Ինքը մեզ արդարացրել է, տվել է մեզ իշխանություն իր զավակները լինելու։ Մենք մարդ լինելով շատ ենք սիրում մեր զավակներին, անկախ իրանց գործերից, իրանց չարություններից, իրանց անհնազանդ լինելուց, մենք սրդի տրոփյունով միշտ սպասում ենք իրանց։ Ուզում ենք ինչ-որ բան անել իրանց համար, որքան առավել Աստված, թող իր անունը փառավորվի, եղբայրներ քուրեր։ Ուրեմն մոտ 2 ամիս ու կես առաջ ես հանգարձակի ինձ վատ զգացի, ախորժակը սկսեց կտրվել, ջերմություն սկսեցի ունենալ, զանգեցի մեր ընտանեկան բժշկին, ասեց մնա տունը, դեղահապեր խմի, մինչև տեսնենք ինչ կլինի։ Բայց իմ վիճակը գնալով ավելի վատանում էր, հուզված էի, ոչ մի բանի հավես չունեի, մեկ էլ իմ փոքր տղան ասեց, պապ, ուզում ես քեզ տանեմ հիվանդանոց, ուժասպառ է եղել, ասի տար ինձ։ Ինձ տարան հիվանդանոց, ստուգեցին, ասեց տարեք իրան կենտրոնական հիվանդանոց, թող իրան պարգացնեն։ Ինչևէ, եղբայրներ ջան, քուրեր ջան, ինձ տարան հիվանդանոց, ինձ զննեցին, քննեցին մոտ 2 ժամ ավել, ասին դու կորոնայով հիվանդ ես, դու պետք է մնաս, քո մոտ շատ բարդացած է։ Ես էլ ինչ պետք է անեմ, պարկեցի հիվանդանոցում, հետո տեսան, որ իմ վիճակը գնալով շատ է վատանում, նենց տեղափոխեցին հատուկ կենտրոն կա, որը նենց կյանքի եւ մահվան այդ վիճակների մեջ է։ Եվ ես այս ժամանակ արդեն նենց պայմանավորվել ենք մեր Ռիմոն եղբորը, Իսրայել եղբորը Աստծո ժողովրդին, խնդրեցինք, որ աղոթք անեն։ Աստված թող շատ օրհնի բոլոր եղբայրներին, քուրերին, եղբայրներ քուրեր։ Այսի Աստծո սերն էր, Աստծո ողորմությունը, որ իրապես իր սերը սփռված է մեր սրտերի մեջ։ Եղբայրները այնց ոչ մի ջանք չխնայեցին, երկնքի դռները թակեցին, եղբայրներ քուրեր։ Խնդրված, աղաչանք, աղերսանք, ծոմապահություններ հայտարարեցին Հայաստանում, Ամերիկայում, Գերմանիայում, Բելգիայում, Սիրիայում, ամեն ուրեք ծնգեր կրկնվեցին եւ աղաչանք ու աղերսանք էին բարձրացնում երկինք։ Եվ մի քանի օր հետո ես զգացի, որ ես ի զորու չեմ,
դիմակայելու այդ ցավերին, ես եղբայրներ քուրեր, ես իմ կրծքա վանդագից հրապուխը գիտեք ինչ բան է, կրագի նման այդ բոցերը դուրս էին գալիս իմ կրծքի տակից, մտնում էին իմ բերանիս մեջ, քիմքիս մեջ, եւ այդ կրագի այդ բոցը կարծես թե իմ ուղեղը, իմ աշկերը, իմ ամբողջ գլխի վրայի օրգանները սկսում են ոնց որ պայթել։ Եվ իրանք տեսնում են ու հասկանում են, որ ես հենց այդ վերջի վայրկյաններն եմ ապրում, դրանից հետո իրանք ասել են, որ ոչ մի բան մենք իրանք չեն կարող անել, ամեն վայրկյան կարող ամեն ինչ վերջանա։ Եվ այս ցավերից մեջ իրանք որ ուզում էին ինձ թթված տալ, այդ շլանգը որ իջացնում էին, այդ ջերմությունից, այդ տաքությունից, այդ թթվածինը չէր կարող իջնել իմ թոքերի վրա, որպեսզի այնտեղ օդ տան, թթվածին տան։ Եվ այդ ցավերի մեջ ես ասեցի մի հատ խնդրում եմ հենց ինձ միացրեք տուն, ես գոնե վերջի անգամ իմ կնոջ երեխաների հետ խոսեմ, որովհետև ես գիտեի ամեն ինչ վերջացած է։ Եվ ես կնոջս հետ խոսում էի, ասում էի Շամիրամ ջան, ինձ կներես, քեզ շատ հենց բան պետք է ասեմ, քեզ ցավալի կլինի, բայց ես մտածում եմ, որ էսի վերջի հնարավորությունն է, որ մենք կարող ենք իրար հետ հաղորդվել։ Ասի քեզ համար շատ մեծ ցավ է։ Մենք մի տարի ու կես առաջ երեխա կորցրեցինք 33 տարեկան հասակում, ասի հիմա ես թողնում եմ գնամ, բոլոր հոգսերը տան ընկնում քո ուսերին, ինձ շատ կներես, ցավ եմ պատճառում քեզ, բայց խնդրում եմ, որ դուք ինձ համար էլ աղոթք մի արեք, ես ի զորու չեմ, էլ չեմ կարող այս ցավերը տանել։ Եվ իրանք տեսնում են, որ իրոք ես վատ եմ, ընկել է կոմայի մեջ, թե իրանք են գցել շրջան։ Իրանք ինձ գցել են կոմայի մեջ։ Մոտ 40 օր եղբայրներ քուրեր կոմայի մեջ եմ եղել։ Այդ ընթացքում մի ակնթարթ աշկերտս բացել եմ, 24 ժամ օրվա մեջ հսկողության տակ եմ եղել։ Աշկերտս բացելուց հետո ոչ մի բան չեմ հասկացել, չեմ զգացել, բայց նորից ընկել եմ կոմայի մեջ։ Ընդհանուր երևի մի 40 օր, մի քիչ պակաս, մի քիչ ավել տերաթողների, ես այս բաները հետո եմ իմացել, ինձ չեմ կարողացել հասկանալ կամ գիտենալ ինչ է կատարվում իմ հետ։ Ես այն ժամանակ, որ կնոջս հետ խոսացել եմ, ցերեկ ա եղել։ Ինքը եկել է անց տիրոջ առաջ լացել է։ Աղաչանք աղերսանք աբել, ասում վարդքես, ես ես կան տարի մոտ 30 տարի հավատքի մեջ եմ, հնեց սրտի խորքից, հնեց աղաչանք, աղերսանք, խթրվածք, կարծես թե չի եղել։ Եվ ասում ես տեսա իմ հոգին դուրս եկավ, ինձ տանում էին, ասում ես իրանց ասում եմ ինձ տարեք վարդքեսի մոտ, ես ուզում եմ իրանք տեսնել։ Եվ ասում ինձ բերեցին հիվանդանոց, ասում ես տեսա դու օպերացիոն սեղանի վրա պարկած էիր, անշնչացած, եւ ասում քո 4 կողմը սպիտակ խալաթներով բազում մարդիկ այն, բժիշկներ այսինքն, բայց ասում քանի որ ես հոգու մեջ էի, ես տեսնում էի ու հասկանում էի, որ դրանք բժիշկներ չեն, մարդկային էակներ չեն, այլ Աստծո կողմից ուղարկված հրեշտակներ էին։ Ես ասում իրանց ասեցի ուրա Հիսուսը։ Եվ ասում իրանց միջից մեկը դարձավ դեպի ինձ, ասում ես հասկացա, որ ինքը Հիսուսն է։ Ասում զավակ ես, անհոգ եղիր։ Ինքը իմ ապահով Տիրոջ ներկայությունն է։ Ասում ես այդ պահին զգացի իր այցելությունը, իր ներկայությունը եւ ասես զավակ ես, ինքը իմ ձեռքերի մեջ է, առանց իմ գիտության իր հետ ոչինչ չի պատահի։ Եղբայրներ քուրեր, ես էդի չգիտեմ երբ ա եղել, ես անգիդագից պարկած եմ եղել 40 օր, հարավորվի իր անունը։ Ես չգիտեմ, ես մտածում եմ հետո բաներ եղավ,
Այդ երազներ էի տեսնում, չգիտեմ, ահավոր բաներ էր կատարվում այդ մղձավանջի մեջ էի, առանց հասկանալու այդ կոմայի մեջ այդպիսի բաներ ա եղել, որոնք որոշ բաներ իրականությանը հենց համընկել ա, որոշ բաներ չէ, բայց այդ ընթացքում եղբայրներ քուրեր, ինձ համար բացվեց երկինքը բացվեց եւ ես օթերի մեջ տեսնում եմ մեր Տիրոջ, մեր Փրկչին, Հիսուս Քրիստոսին։ Եղբայրներ քուրեր, ես նայում եմ իր դեմքին, հենց էի լացում, ոչ թե որ ես ինձ խղճում էի, կամ ընկել էի այդ վիճակի մեջ, ես չէի կարող այդ ժամանակ իմ վիճակը հասկանալ, ես ինձ տեսնում եմ մի երանելի վիճակի մեջ, որը երբեք չէի ուզում վերջանալ, ես վայելում եմ իրան, իրանից մի հատ ուրախություն, անպատմելի ուրախություն էր գալիս իմ վրա, եւ ես լացում էի եղբայրներ ջան, քուրեր ջան, ես հենց երկու ձեռքով իմ դեմքը փակում էի, որովհետև ես հասկանում էի, որ ես արժանի չեմ իր դեմքը նայելու, իրան տեսնելու, եւ իմ մեջ կար զղջում, դեք մարդու սիրտը չար ու խաբեբայ է, թեև ես ծառայող եմ, սպասավոր եմ եկեղեցում մեր Հոլանդիայի, բայց մարդ ենք, երբեմն տկարանում ենք, երբեմն ինչ-որ տեղ մատների արանքով ենք նայում, եւ ես այդ պահին եղբայրներ քուրեր առանց Հիսուսի որևէ խոսքի, առանց բաների, ես դրանք հասկանում էի, զղջում էի, լացում էի, եւ Հիսուսը մի պահ իմ դեմքը դարձնում էր դեպի ինձ, որ ես իմ դեմքը տեսնեմ, թեև ոնց եմ չարչարվում, ոնց եմ տարափում, ոնց եմ ողբում այդ տկարությունների, այդ բաների համար, իմ աշկերը եղբայրներ քուրեր, բարեկագը, որ ինչ ամբողջ զորությունով նենց կարմրում երևում է, իմ աշկերը դարել են այդ գույն, ես էլ մտածում եմ եղբայրներ ջան, քուրեր ջան, ինչ բերեմ Տիրոջը առաջ, իմ մտքի մեջ ես նետ բաներ էի վերլուծում, որ ես ես 17 տարի դարձի եմ եկել, Հիսուսին եմ եկել, ես փորձում եմ իմ մեջ հենց այդ մտքերը շարադրել, որ հետո Հիսուսին ասեմ Տեր ջան, չէ որ դու ամեն բան գիտես իմ մտքի մեջ, չէ որ ես թուրքերին անգամ քո մասին վկայել եմ, առանց վախի, պարսիկներին, արաբներին, տարբեր աղվաններին, դու գիտես քո ճանապարհների մեջ տեղեր եղել անենց տկարացել եմ, բայց միշտ փորձել եմ հնարավորին չափ քեզ ծառայել, քեզ պաշտել, քեզ երկրպագել, եղբայրներ քուրեր, մեր Աստված բարի է, ով ասում էր դու այս ամեն բաները իմ հետ անում էր այս կանչելի բաները, բայց ես չի հասկանում, թող Աստված մեզ օրհնի եղբայրներ քուրեր, եւ երբ որ ես այդ բաները խորհում եմ իմ մտքի մեջ, Հիսուսը գլուխս հենց տանում բերում էր, եւ ինձ ասում էր, վարդքես, ես ոչ թե քո գործերի համար է, որ քեզ սիրում եմ, ես քեզ հավիտենական սիրով եմ սիրում, ես քեզ սիրել եմ այն ժամանակ, երբ որ դու ինձ հակառակ ես ապրել, ես քեզ համար խաչվել եմ, մահացել եմ, որ դու հավիտյան իմը լինես, եղբայրներ քուրեր, հետագայում, որ հենց արթնացա, կնոջս հետ, որ խոսում է, ասում է, վարդքես մի բան տեսել ես, ասում եմ, տեսել եմ, Հիսուսին եմ հանդիպել, ասում է, այդքան բան, ասում եմ, այ կին, դրանից մեծ ուրախություն, դրանից մեծ հրաշք կա արդյոք երկրի վրա, որ մեկը Հիսուսին հանդիպի։ Եղբայրներ քուրեր, ես էսի չգիտեմ ինչքան է տևացել, բայց անկեղծ եմ ասում, հետո որ արթնացա, ասի Տեր ջան, շնորհակալ եմ, որ դու թույլ տվեցիր այս հիվանդությունը, որ ես մերձիմա հիվանդացա, բայց այս ամեն բաների մեջ, որ դու հայտնվար իմ կյանքում, ես քեզ ճաշակեցի, ես քեզ վայելեցի եւ հասկացա, որ իրոք որ դու սիրող Աստված ես,
որ քո ողորմությունները ամեն օր են, թող օրհնյալ լինի իր անունը։ Եղբայրներ ջան, գիտեք, բաներ կան, մենք այո տեսնում ենք, այդ պահին հասկանում ենք, բայց մի բան իրոք չես կարող հասկանալ, թե ինքը ինչ սիրով է սիրում մեզ։ Իր միջից այդ կյանքը գալիս էր, մի հատ ուրախություն անպատմելի, աննկարագրելի։ Մարդը պիտի ապրի, ասма ճաշակեցեք եւ տեսեք, որ ես քաղցր եմ։ Թող Աստծո անունը փառավորվի, եղբայրներ քույրեր։ Ես դրանից հետո net որոշեցի իմ սրտի մեջ, ոնց որ Աստծո խոսքում ասում եմ, ամբողջ սրտով, զորությունով, հոգով ու ճշմարտությունով, քի բոլոր օրերում մենք պարտավոր ենք իրան ծառայել, իրան պաշտել, իրան երկրպագել, քանզի միայն ինքը ու միայն ինքը արժանի է ամեն տեսակ փառքերի, մեծարանքի, գովեստի ու երկրպագության։ Թող օրհնյալ լինի իր անունը, եղբայրներ քույրեր։ Գիտեք, դրանից հետո իրենց այդ համարձակությունը եկավ իմ վրա, որ ես տեսա, որ ինքը այո իրապես ոչ թե իմ լավ լինելու, ոչ թե ես իմ գլուխը չէի կարող բարձրացնել, ամեն անգամ որ ինքը մի բան խոսում էր, ես իմ երեսը փակում էի, որովհետև ես հասկանում էի, որ ես արժանի չեմ այդ դեմքը տեսնելու, այդ սուրբի երեսը նայելու, բայց իր հայացքից ես հասկանում եմ, որ ինքը ուզում է, որ ես իրան ճաշակեմ, որ ես իրան վայելեմ։ Ասում եմ, Հիսուս ջան, մի բան էլ կարելի է քեզ հարցնեմ։ Ասում ես, հարցրու։ Ասում ես, գիտես ինչ եմ ուզում քեզանից։ Ասում եմ, ինչ ես ուզում։ Ասում եմ, ուզում եմ, որ դու ինձ լցնես քո աստվածային ուրախությունով։ Եվ Հիսուսը ինձ մի հատ բան էր ցույց տալիս, եղբայրներ քույրեր։ Չգիտեմ, մնաց ձեռագործ մի բան էր, այդքան մանր բաներից մի հրաշագործ գործվածք էր։ Եվ որ դրանից հետո ես հասկանում եմ, որ սրանք այդ բաներն են, որ Աստված պատվիրում է իրան հավատացողներին, որ մենք մանրակրկիտ նայենք Աստծո խոսքին։ Գիտեք, Հայնության առաջի գլուխ 3 խոսքում ասում է եւ եղելնի են այսուհետև նրանք, ովքեր որ Աստծո խոսքը լսում են, կարդում են եւ կատարում։ Գիտեք, շատ ժամանակ մենք լսում ենք, մենք կարդում ենք, բայց այդ ջանք անելու մեջ մենք թերանում ենք եւ Աստված ուզում էր ասել, այդ իմ խոսքերը, մարգարիտները, որ կա տրված է ձեզ, ասում է դրանք տրված են ձեզ, այո դրանք շատ մանր են, տարերի նման, բայց մենք դրա մեջ պիտի նայենք, որովհետեւ գրված է իմ խոսքերը հոգի են եւ կյանք են։ Եվ Աստված ուզում է, որ մենք այդ խոսքերը պահելով, այդ կյանքը մեր մեջ ձևավորվի, որ մենք կարողանանք իրոք այդ խաղաղություն ունենալ։ Ասում եմ, հետո էլի բան եմ ուզում, ժուշկալություն, համբերություն։ Ինքը ինչքան որ ասում է, ինքը կարծես թե այդ գործվածքը հենց Աստծո խոսքն էր, իր կենտանի խոսքը, որ մարդը ոչ թե միայն լսող, այլ նաև այդ խոսքը կատարող լինի, եղբայրներ քույրեր։ Թող Աստված մեզ օրհնի, եւ Հիսուսը ասում էր, «Էդի տված է ձեզ, տրված է ձեզ, քանի որ ես կյանքս տվել եմ, մնացած բաները տրված է ձեզ, ձեզ մնում է հավատալ, վերցնել եւ ապրել այդ կյանքը, ոչ թե միայն լսել, կարդալ, այլ փորձել այդ կյանքը ապրել»։ Հետո տեսնում եմ, հասկանում եմ, որ մեր ժամանակը կարծես թե ավարտվում է։ Ասում եմ, Տեր ջան, մի բան կներես մոռացա էլի։ Ասեց, ի՞նչ է, վարձ ինչ ես ուզում։ Ասում եմ, Տեր ջան, փոխանակ ամեն ինչից առաջ սերը խնդրեի, թողեցի վերջում։ Եվ ինքը նորից այդ գործվածքներ ցույց տալիս, բայց կարծես թե ավելին այդ մի քիչ բանով։ Ես հասկացա, որ այդ սիրո պակասը ունեմ, եղբայրներ քույրեր։ Աղոթող լինենք իրար համար, որ Աստված իրապես լցնի մեր իր սիրով, որ այս սերը ինքը մեր վրա ունենալով, այս սերը լինի փոխադարձ, եւ ոչ թե միայն խոսքով, այլ մեր ապրած կյանքով, եղբայրներ քույրեր։ Եվ դրանից հետո, եղբայրներ քույրեր, երբ որ ես աչքերս բացեցի, ես չէի իմանում, ես գիտեմ գնացել եմ այնտեղ, վատացել եմ, մի 2 օր հետո արդեն լավացել եմ, բայց անցել է 40 քանի օր, մոտ 45 օր։ Ես նոր եմ հասկացել, որ ես այսքան ժամանակ մեռած եմ եղել, կոմայի մեջ եմ եղել,
հա, ու ես երբ որ արթնացա, եղբայրներ քուրեր, իմ վրա ոչ մի ցավ, ոչ մի բան, ես հիմա էլ երբ որ առիթալինում պատմում եմ, ես 18 տարեկանում միգուցե այդքան ինձ լավ չեմ զգացել, ինչ հիմա։ Դրա համար ես փառք եմ տալիս Տիրոջը, բայց այդ օրերի մեջ, իմ ընտանիքի մեջ, դուք ինքներդ էլ կհասկանաք, ինչ վիճակ ա եղել։ Հարազատներ շատ ունեմ, բարեկամներ շատ ունեմ, բոլորը զանգում էին, իրանք էլ ոչ մի բան չգիտեն, ասма կոմայի մեջ ա, չգիտենք, հույս չկա, եթե արթնացավ, եթե չէ, ամեն ինչ վերջացած ա։ Իրանք հենց իմ հետ շատ են չարչարվել, շատ են բան արել, Աստծո ժողովուրդը, ես իմ սրտի գոհություն ու շնորհակալություն կրկին կամ հայտնում եմ բոլոր իմ եղբայր քուրերին Հիսուսով, ովքեր որ լսել են աղոթքներ են անել, տոմապահություններ են արել, ես բոլորից գոհ շնորհակալ եմ։ Ես լինելով մարդ, իմ հնարավորությունները շատ սահմանափակ են, ես չեմ կարող ոչ մի բանով վարձահատուց լինել։ Ես գոհություն ու շնորհակալություն եմ հայտնում, եւ ես էլ ձեր նման իմ աղոթքների մեջ ամեն մի եղբորս ու քուրիկիս համար նենց փորձում եմ աղոթքներ անել, բոլոր եկեղեցիների համար։ Թող Աստված մեզ օրհնի եղբայրներ քուրեր։ Եվ բժիշկը ասել էր, որ ինքը արթնանա էլ, չեմ կարծում ինքը հենց լիարժեք հին մարդը դառնա, այսինքն մինչև հիվանդանալը, որովհետև ինքը շատ խորն ա եղել, իր թոքերը այրունը սաղ լերտացած ա, իր թոքերի վրա, իր թոքերը չեն աշխատում։ Ինքը չեմ կարծում բան։ Իսկ եթե հանգարտ արթնանա էլ 3-ից 6 ամիս ինքը մարմնի վերականգնողական կենտրոնում պիտի մնա հսկողության տակ, որովհետև իմ բոլոր մկանները եղբայրներ քուրեր օրերի մեջ, որ անշարժ պարկած եմ եղել, ոչ մի սնունդ չեմ բան արել, չեմ կարողացել անգամ իմ քիմքը շարժել, չեմ կարողացել իմ մատը տանել դեպի իմ աշկը կամ անեց լրիվ պարալիզացված եմ եղել եւ ինձ բերեցին այդ վերականգնողական մարմնի վերականգնողական կենտրոն։ Ես առաջի օրերին չէի կարող ոտքս ընդհանրապես գեդին կպցնել, կարծես թե իմ ամբողջ մարմինը ջարդված, ջարդուխորդ արած, չէի կարող շարժվել։ Ինձ սկսեցին հենց արդեն սնունդ տալ, պարկած վիճակում մահճակալի վրա էի ուտում, խմում, ամբողջ օրը պարկած էի։ Բայց ես այս ամեն բաների մեջ եւ ոչ թե միայն ես, իրանք էլ են տեսնում, որ մի զորություն ա գործում իմ վրա, իմ մեջ, որը հենց մարդկորեն հասկանալի չէր, ոչ իրանց, ոչ էլ ես։ Բայց ես հասկանում եմ, որ Տերն ա անում։ Եղբայրներ քուրեր 6 ամսվա փոխարեն ես ընդամենը 3 շաբաթ պարգեցի այդ մարմնի վերականգնողական կենտրոնում եւ հենց Աստված ինձ ուժ զորություն տվավ, ես սկսեցի ոտքի կանգնել, սկսեցի քայլել, սկսեցի վարժություններ անել, հեծանիվ քշել եւ իրանք ինձ հետևում էին, ասում ա պարոն Կարապետյան, ասում ա քեզ այդ բաները կատարվում, մենք չենք կարող տեսնել, հասկանալ, ասում ա դու շատ արագ վերականգնվում ես, ասում եմ իմ Տերը Աստված ա, ասում եմ դու չգիտեմ հավատում եք, չեք հավատում, Աստված ա ինձ բժշկել եւ իր գործերը կատարյալ են, ինքը ամեն բան կատարյալ ա արել, թող իր անունը փառավորվի եղբայրներ քուրեր։ Ի վերջո իրանք որ տեսան ես դեպի լավն եմ գնում, ինձ ասեցին այս ամսի 24-ին քեզ դուրս են գրելու։ Ուրեմն ամսի 5-ին բժշկուհին եկավ ինձ մոտ, ասեց պարոն Կարապետյան, ոնց ես քեզ, ասի շատ լավ։ Ճիշտ անեց, ամեն բան չեմ կարող անեմ, մարմինս դեռ մկանները բռնված են, բայց ես զգում եմ, որ լավ եմ, փառք Տիրոջ։ Ասում ա իմ գիրքն էլ ընդեղ վերցրեց, ասեց ավետարանը ասի, ասում ա ուրախացա, պատմեցի իրար մի քիչ, ասեց ուզում ես տուն գնաս, ասի շատ եմ ուզում տուն գնամ, ասեց հեսա մի ժամից քեզ պատասխան են տալու, երբ ես գնալու, եկավ քույրը թղթերը բերեց, ասեց ստորագրի, վաղը չեմ ուզում տուն ես գնում, շատ ուրախացա, Հոլանդիայում ես վիրուսի ժամանակ իրար չեն բարևում ձերքով, բռնեցի իր ձերքը, ինքն էլ հենց ձերքը տվավ, ասեց քեզ շնորհավորում եմ գնա։ Ես որ եկա տուն, զանգեցի մեր ընտանեկան բժշկին, ասի ես եկել եմ տուն,
եղբայրներ քուրեր, բժշկուի մարդ զարմացավ, ասեց այդ տեղից, որ դու ես եկել, էդի հնարավոր բան է, ասի ես քեզ հիմա խոսում եմ, ես շատ լավ եմ, թող Աստծո անունը փառավորվի, եղբայրներ քուրեր։ Ես ոչ թե նորից եմ ասում, ես որ արթնացա, եղբայրների հետ խոսում էի, իմացա մեր Ռուսաստանի ավագ եպիսկոպոս եղբայրը, երկու եղբայր ննջել էին, և ես ինձ միտք առա, ասի իրանք իրենց երկրի վրա, իրանց գործը կատարել են, Աստված իրանց տարավ իրանց հավիտենության մեջ, բայց ինձ քանի որ ես միգուցե դեռ անելիք ունեմ, միգուցե դեռ ինձ Աստված ուզում է ինչ-որ իմ միջոցով իր խոսքը ինչ-որ տեղ տարածվի, եղբայրներ քուրեր, ես մտածում եմ, նորից եմ ասում, ես իմ մեջ մի արժանիք, մի լավ բան չեմ տեսնում, որ դրա համար Աստված ինձ ողորմություն արեց, իր անվանը փառքի համար արել, եղբայրներ քուրեր, թող Աստծո անունը փառավորվի, և եսի Աստված ողորմություն արեց, որպեսզի ինձ, մեզ բոլորիս լինի անձնակ քննություն, արդյոք մենք այդպես կարդում ենք, այդպես լսում ենք և այդպես վարվում ենք, շատ կարևոր է, եսի ինքը ստանում է այդ զորությունը ամբողջանում է, երբ որ մարդը լսում է, երբ որ մարդը կարդում է, և երբ որ մարդը դրանք կյանքի է կոչում, եղբայրներ քուրեր, ես շատ բան ասեմ գիտեմ, դուք էլ շատ բաներ գիտեք, շատ անգամ կարդացել ենք, շատ տեղեր կա անգիր գիտենք, մեջ ենք գնում, առաջ ենք անցնում, որ ես այս բաները գիտեմ, անգիր գիտեմ, բայց երբ որ գալիս է կյանքը, եղբայրներ քուրեր, այդ կյանքը պիտի խոսա, թող այս ամեն բաների մեջ ես մտածում եմ, ես ասում էի, Տեր ջան, իրոք արժեր է դաշճանի հիվանդանալ, բայց ինձ համար մեծ ուրախություն է, որ դու իրապես հայտնապես հայտնվեցիր ինձ հետ զրուցեցիր, ես քո սուրբ երեսը տեսա, եղբայրներ քուրեր, դրանից հետո իմ հետ եղավ մտքի հափշտակություն, և ես ինձ տեսա եկեղեցու մոտ մեքենայով եկա եկեղեցի, ու նայում եմ եկեղեցուն, մեր եկեղեցին, որ առել ենք, ավտոյից երեխայի նման իջնում էի ու վազում էի դեպի եկեղեցի, սաղ քարը եկեղեցու դիմացը, ընկնում էի գետնին ոտքի վրա, ծնգերի վրա, ձեռքերս բարձրացնում էի երկինք, ասում եմ Տեր, էսի իրականություն է, դու ինձ կրկին անգամ տվեցիր հնարավորություն քո տունը մտնելու, քո սուրբերի հետ միասին քեզ պաշտելու, քեզ փառաբանելու, եղբայրներ ջան, քուրեր ջան, դրանից մեծ ուրախություն չկա երկրի վրա, սա մեծ ողորմություն է, որ այսօր Աստված մեզ այս երկրի վրա առանձնացրել է, մեզ շնորհել է Աստծո զավակներ լինելու, երանի թե մեր մտքերը բացվեր, հասկանայինք, այն ինչ որ Պողոս առաքյալը գրում է, Կորինթացիների առաջի Կորինթացի 2-րդ գլուխ 8-րդ խոսքերում, Աստված իր սիրողների համար պատրաստեց այն, որ մարդու աչք չի տեսել, ականջ չի լսել և մարդու սիրտ չի ընկել, այսօր պատճառներ կան, բաներ կան, որ մեր սրտի մեջ ուրիշ բաներ են ընկնում, եղբայրներ քուրեր, այո, մենք կարդում ենք, մենք լսում ենք, բայց մեր սրտերի մեջ ուրախության ուրիշ աղբյուրներ կա, և ես իմ համար եմ ասում, թող այդ բոլոր օտար աղբյուրները, որ մեր սրտերի մեջ կան, որ չենք կարող ջուր պահել, թող հիմնահատակ խորտակվեն Հիսուսի ոտքերի առջև, որ մենք այսօր իրոք նայենք, քննենք մեր անձերը, ինչ որ կարդում ենք, ինչ որ լսում ենք, փորձենք կյանքի կանչել, և ես ամիսների մեջ ես շատ քիչ եմ ավետարան, հնարավոր չի եղել կարդամ, չեմ կարողացել խոսել, շատ գերհոգնած եմ եղել, ուժասպառ եմ եղել, բայց հետևել եմ քարոզներին, եղբայրների և բոլոր նպատակը այս խոսքի եղել է հիմնականում, որ մարդը ունենա այդ հաղորդությունը Աստծո հետ։ Շատ հետաքրքիր է, եղբայրներ քուրեր, երբ որ Աստված ուզում էր Հեսուի ձեռքով Աստծո ժողովրդին Քանան տանել, առաջի գլուխ 5-րդ խոսքից մինչև 9-րդ խոսքերը այդպես ասում,
ասպա քաջ եղիր, զորացիր։ Մարդը ոնց կարող է զորանալ եղբայրներ քույր, մարդու զորությունը, ես ինքս արդեն տեսել ու հասկացել եմ, որ մարդը ինքը իր մեջ զորություն չունի։ Եվ Աստված ասում է զորացիր, քաջ եղիր, ինչպես որ Մովսեսի հետ էի, այդպես էլ քեզ հետ կլինեմ։ Ասում է ուր էլ որ գնաս, ոչ մի բանից մի վախեցիր, ես իմ խոսքերով եմ ասում։ Եվ 8-րդ խոսքում ասում է, որ դու իմ օրենքներին նայես, գիշեր ցերեկ դրա վրա մտածես եւ գրքում գրվածի պես անես, ուր էլ որ գնաս, ես քո հետ պիտի լինեմ։ Ինչ էլ անես պիտի հաջողվի եւ քո կյանքի բոլոր օրերում ոչ մեկը չի կարող քեզ դեմ կենալ։ Եղբայրներ քուրեր, եւ այդ խոստումը ոչ թե միայն Հեսուին է եղել, այսօր Աստված մեզ էլ է խոստացել։ Եվ իրականում մարդու կյանքում էդի կյանքա դառնում, իրականություն է դառնում, երբ որ մարդը լսում է, կարդում է եւ ասում է Տեր ջան, ես իմ անձը խոնարհեցնում եմ։ Հա, եղբայրներ քուրեր, եւ Աստված էդի դարձնում է կյանքի։ Ես մի օրինակ էլ բերեմ ու երևի այնց հոգսերի համար աղոտ կանենք, գոհություն ու շնորհակալություն պիտի հայտնենք։ Մի անգամ մի եղբայր եկավ, ասեց Վատկես աղբերի մոտ մի քիչ դժվարություններ կա, ուզում եմ կիսվել։ Ասում եմ, ասա եղբայրս, ինչով կարամ օգնեմ, մենք Տիրոջ առաջ ենք։ Ասեց, ես այդքան շուտ եմ բարգանում, իմ ափերից դուրս եմ գալիս։ Շատ շուտ ափերից դուրս եմ գալիս։ Ասի եղբայրս, ուզում ես, եթե բանը ես իմ կյանքից մի բան պատմեմ։ Ասեց պատմի Վատկես աղբեր։ Ասի մենք ես այնց մի քանի տարի հավատքի մեջ էի, մեքենայով այդ եղբայրներով գնում էինք Գերմանիա, այնց պաշտամուն կար։ Մի եղբայր, չգիտեմ, մտածված թե Աստված թույլ տվավ, ասեց Վատկես աղբեր, քո երեխեքը չեն ապաշխարում։ Իր երեխեքն էլ այնց օրնի շատ ուրախ եմ, շատ սիրում եմ իրանց, այդ եղբորն էլ շատ եմ սիրում։ Ասեց, եթե քո երեխեքին չես կարող դաստիարակես, բեր տուր ինձ, ես կդաստիարակեմ։ Իրես շատ մեծ հարվածի նման բան էր, բայց քանի որ ես լուրջ եմ ասում, շատ լրջորեն հետևում էի Աստծո խոսքին, կարդալուն եւ այդ կյանքին, ինձ համար բնավ ոնց որ ոչ մի նստվածք, ոչ մի բան, ոչ մի ազդեցություն չթողեց։ Բայց եղել է իմ կյանքում եղբայրներ քուրեր, երբ որ ես խոսքը ընդամենը կարդացել եմ կամ լսել եմ, բայց չեմ մտածել արդյոք ես դրա մեջ կամ դրա համար հոգս արել եմ։ Ես տեսել եմ, որ ես իմ ափերից դուրս եմ եկել։ Եվ ես այդ եղբորը հարցրի եղբայրս, ես չգիտեմ դու միտք արար թե չէ, ես քեզ ուզում եմ մի հատ բան հարցնել, քեզ մի հատ հարց տալ։ Դու ունես աղոթքի կյանք։ Դու ավետարանի հետ շփվում ես, կարդում ես, ասեց, ճիշտն ասած, շատ քիչ։ Ասի լավ է, որ այդքան էլ էլի կարողանում ես մենակ բարգությունով պրծնել։ Եղբայրներ քուրեր, մեր զորությունը, որ Աստված ասում է, Հեսուս, զորացիր, քաջ եղիր, դա գալիս է, երբ որ մարդը խոնարհվում է Աստծո առաջ, Աստծո խոսքի առաջ, Աստված այդ մարդկանց օրհնում է։ Երբ որ մենք նայում ենք ավետարանի այդ հերոսներին, իրանց ապրած կյանքին, Աստված աչառություն չի արել, եղբայրներ քուրեր։ Այն մարդիկ, որ անկեղծ նվիրվել են Աստծուն, դրանք ավետարանում իրանց անունները աստղերի նման փայլում են։ Եվ մենք շատ անգամ օրինակներ ենք բերում, շատ ժամանակ մենք ուզում ենք, որ մենք էլ այդ կյանքը ապրենք, բայց իրականում բաներ կա, որ մեզ տրված է, եւ մենք դրանք չենք օգտագործում։ Այսինքն, նորից եմ կրկնում, մենք այո, կարդում ենք որպես պարտականություն, մեկ մեր մոտ եղբայրները ասում են, ով ավետարան կարդում, ես տեսնում եմ բոլորը ձեռք են բարձրացնում։ Դե բոլորները եթե գալիս են պաշտամունքի, բնականաբար նաև խոսքն են լսում։ Բայց երբ որ դու եկեղեցում ծառայում ես, շփվում ես մարդու հետ, տեսնում ես եղբայրներ քուրես ցավալի է, բայց իրականություն է։ Մենք էդի մեզ համար տեսնում ենք, որ կյանքի պակասություն կա։ Իսկ Աստծո խոսքը ուղարկված է մեզ որպես հոգի եւ կյանք։ Ինքնակնություն անենք եղբայրներ քուրեր։
Ես չեմ ուզում ձեզ հոգնեցնել, թող Աստված օրհնի սիրելի Աստծո զավակներ, շնորհակալ եմ նաև ձեզանից այս պատե առիթի համար, որ ինձ անարժանից ինձ ձեր ժամանակը հատկացրիք, շատ ձեզ սիրում եմ, հարգում եմ, թե նորից եմ ասում դեմքով իրար չենք ճանաչում, բայց եթե Տերը կամենա, այնց ճանապարհները բացվեն, ես նորիկ եղբորը ասել եմ, որ Տերը կամենա առաջ Աստված Աստծոց առաջ չգնենք, որովհետև մենք չգիտենք վաղվա օրը ինչ կծնի, կգամ եկեղեցում, եթե արդեն թույլ տան, իրար հետ կհանդիպենք, կտեսնենք, խոսենք, իմ եւ իմ ընտանիքի կողմից կրկին անգամ գոհ եմ, շնորհակալ եմ ձեր աջակցության համար, ձեր աղոթքների համար, մեր բոլոր եղբայր քույրերի համար, մեր բոլոր հարազատների, բարեկամների համար, որ այս օրերի մեջ իմ ընտանիքին սատար կանգնեցին, իրանց աղոթքներով, իրանց հեռախոսների զանգերով, այդ տարապեր հեռախոսների, այդ ձայնային բաների եղբայրներ քույրեր, եւ մենք ինքներս կրկին անգամ համոզվեցինք, որ սա մարդկային բան չէ, սա մարդու խելքի բան չէ, սա Աստծո գործ է։ Եղբայրներ քույրեր, ես այն նորիկ եղբոր հետ էլ խոսում եմ, ես էլ ասեմ ու վերջացնենք, ասում եմ, ինչ լավ է, որ Հոբի գիրքը ոչ թե 5 գլխից է կազմված, այլ 42։ Եթե մենք ընդամենը 5 գլուխ լիներ, մենք չենք իմանա այդ Հոբի բարեկամների իրական դեմքը։ 5 գլուխ, մինչև 5-րդ գլուխը մենք տեսնում ենք այս մարդիկ ինչ ձևի են վերաբերվում Հոբի հետ։ Մոխիրի հողի վրա սուք են անում, բայց 5-րդ գլխից հետո, երբ որ Հոբը խոսեց, մենք տեսնում ենք սրանց ներսի վիճակը։ Բայց այսօր մեր ներսիդում կա Աստծո Սուրբ Հոգին, եղբայրներ քույրեր, որ բարեխոսում է սուրբերի համար, անբարբար հառաչանքով բարեխոսում է սուրբերի համար։ Թող Աստծո անունը փառավորվի, եղբայրներ քույրեր, թող Տիրոջ անունը փառավորվի։ Ես այս ամեն բաները պատմում եմ, վկայեցի, որ մենք իրոք հավատանք, որ մեր Աստված կենդանի է։ Եթե երկու ճնճղուկ մեկ գանգի են ծախում եւ առանց Աստծո գիտության մեկը գեդինը չի ընկնում, որքան առավել մենք, որի պատկերով ու նմանությամբ ստեղծել է մեզ։ Եվ սրա մեջ արտահայտվում է ամբողջ Աստծո սերը, քաղցրությունը մարդու վրա, որ մեզ իր տեսքով ու պատկերով ստեղծել է։ Թող Աստծո անունը փառվի։ Քաջացեք, զորացեք Աստծո խոսքի մեջ մնալով, Աստծո խոսքը պահելով, եղբայրներ քույրեր, մինչև իր գալուստը, ամեն։